Իմ համոզմամբ Բարարացյան Ալյանսի գաղափարը նստած է յուրաքանչյուր հայի մեջ, բայց համարձակություն էր պետք դա ոչ միայն ավելի բարձրաձայնել, այլ նաև կազմակերպել, դրանից բացի հետևողական լինել, որպեսզի կայանա։ Այսօր, երբ արդեն պետականորեն գրանցված և որոշակի արդեն նախնական քայլեր կատարած կառույցը, Արարատյան Ալյանսը կարող ենք ասել, որ դա այն հարթակն է, որը պետք է ծառայի բոլորիս այդպես իղձերի իրականացմանը, համախմբման և միաբանման միջոցով առաջին հերթին այն մարդկանց, ովքեր տալու բան ունեն։ Եվ կարծում եմ, որ առաջի քայլերը մեզ հիմք են տալիս գոնե ասելու, որ իրատեսական է նման համախմբումը։ Մանասիրյան, այս պահին ևս ազգային պետության մասին խոսում է դիմադրություն շարժումը և կարծես թե նույն գաղափարներով հասարակությանը կոչ անում դուրս գալ փողոց, ինչ է կարծում կհաջողի դիմադրություն շարժումը թե ոչ։ Գիտեք, դիմադրություն կամ դիմադրողականություն ավելի ճիշտ, ազգը պետք է ունենա և պետությունը պետք է ունենա, և դա չպետք է նույնացնել օրվա իշխանության կամ կառավարության հետ, իհարգանս նախկին, ներկայիս կամ հաջորդ իշխանությունների, դրանք երբեք պետություն կամ պետականություն չեն։ Դիմադրողականությունը պետք է առողջ ճանապարհ անցնելու համար և առողջ ուժերին թույլ տալու, որ ինքնադրսևորվեն։ Կհաջողի արդյոք դիմադրություն շարժում, կախված է նաև մեզնից, բոլորիցս, այսինքն չեմ կարծում, որ դիմադրություն շարժումն անում է իր համար ինչ-որ որոշակի ընտրած նպատակների հասնելու համար քայլեր, բայց ավելի անհրաժեշտ եմ համարում, որ ներգրավեն արհեստավարժներ, ցավոք սրտի քաղաքականության մեջ շատ ակտիվ ներգրավվածների մեջ քիչ է արհեստավարժությունը, չեմ ասում չկա, բայց շատ դեֆիցիտ է զգացվում, հակառակը արհեստավարժների մոտ քիչ է ցանկությունը ներգրավվելու քաղաքականության մեջ, իսկ սա ես չէի ասի, որ քաղաքականություն է, սա իմ խորին համոզմամբ ազգային ազատագրական պայքար է, ավելի լայն առումով, և բոլորովին ես այդքան մտահոգված չեմ այսօրվա ոչ միայն այսօրվա անձի կամ խմբի լինել չլինելով, այլ ինձ համար շատ ավելի հետաքրքրում է վաղվա Հայաստանը, հենց բառացիորեն վաղվա Հայաստանը, ոչ թե մի քանի տարիների հետո, և այդ մշակույթը պետք է ձևավորենք միասնաբար, այստեղ մենաշնորներ չեն կարող լինել, այստեղ յուրաքանչյուրի սրբազան պարքն է առանց չափազանցության, ճիշտ այնպես, ինչպես մարդ իր ձեռքը զենք է վերցնում գնալու թշնամու դեմ, այսօր այդ սպառնալիքը մեր գլխին ամեն վարկյան կախված է պետականություն ունենալ չունենալու, և մենք այդ կարճատեսությամբ եթե ևս մեկ-երկու քայլ անենք, ապա այն ինչի համար այդքան ուրախացել ենք և 30 տարուց ավել է վայելում ենք անկախությունը, Աստված մի արասը կարող է շատ լուրջ վտանգված լինել։